Քանի որ Ադրբեջանը բոլոր հնարավոր ու անհնար տարբերակներով փորձում է կեղծել իրենց պատմությունը, ուսեր ուզում եմ մի փոքր ներկայացնեմ, թե ինչպես է իրականում ձևավորվել Ադրբեջան պետությունը ու ինչ եղանակներով են իրենք փորձում կեղծել պատմությունը։ Նախ սկսենք այնտեղից, որ ներկայիս Ադրբեջանի տարածքում եղել են մի քանի մեծ պետություններ, այդ թվում Մարաստանը, Մարանը, Ադրբատականը, որի անվան հիման վրա էլ իրենք իրենց կոչում են Ադրբեջան, այսինքն Ադրբեջանը դա Ադրբատականի հնչյունապոխված տարբերակն է։ Ադրբատականը երբեք չի ցկվել Արաքս գետից դեպի հյուսիս, ինչպես նշում են իրենց պատմագիրները, և այդպիսով Հայաստանի տարածքը համարելով իրենցը։ Ադրբատականը եղել է Արաքս գետից դեպի հարավ իրանական աշխարհի մի մաս, այսինքն այս ձևով Ադրբեջանը փորձում է ներկայացնել իբր հայ։ Ողջույն, շարունակում ենք բացահայտել, թե ինչպես է Ադրբեջանում կեղծում պատմություն։ Սկսենք այնտեղից, թե ինչ են ադրբեջանցիները Երևանը համարում ադրբեջանական քաղաք։ Ադրբեջանական պատմիչները պնդում են, որ 16-րդ դարում Ռևանգուլի խանը հիմնում է քաղաք և այն իր անունով անվանում Երևան։ Սա բացարձակ չի համապատասխանում իրականությանը, քանի որ դեռևս 7-րդ դարից հիշատակումներ կան Երևանի բերդի մասին։ Երբ 7-րդ դարում արաբական արշավանքների տեղի ունենում Հայաստանի վրա, Երևանի բերդը պայքարում է արաբների դեմ և մնում է աննվաճ։ Այնուհետև Զենք Թեմուրի արշավանքների ժամանակ 1387 թվականին նույնպես հիշատակվում է Երևանի բերդի մասին, որ Երևանի բերդը նորից դիմադրում է Զենք Թեմուրին և մնում է աննվաճ։ Իսկ ամենածանրակշիռ ապացույցը ու փաստը դա այն է, որ մոնղոլական տիրակալներ Աբուսայիդը և Անուշիրվանը